Խճճված են ծառայողների դիրերի դուրսբերման գործընթացը եւ թե ինչպես եք նկատել նրանց, թե իրենք ինչ դիրքով են եղել։ Այս դուք կարող եք հիմա դատարանին հայտնել, թե վառարանը, որտեղ որ գտնվում էր, այդ սենյակում դուք դի նկատել եք, թե չէ։ Այո։ Ես խնդրում եմ նկարագրեք այդ զոհված իմ ծառայողի դի տեղակայման վայրը, գտնվելու ձևը եւ հնարավորինս ստացած այրվածքների չափը կոնկրետ։ Վառարանի կողքի տուժածը, որ հայտնաբերել ենք, առաջիններից ես եմ հայտնաբերել, ինքը եղել է վառարանի ու պատի մեջտեղի հատվածում, հեռավորությունը կոնկրետ չեմ կարող նշեմ, բայց այդտեղ 2 մետրի չափով տարածք է դեպի զինանոցի պատի։ Վառարանի ու զինանոցի պատի արանքում ա եղել, ինքը դիրքը չեմ կարող ասել ինչ դիրքի էր, բայց ծնողներ ջան, կներեք, վիճակը որ ասացիք նկարագրեք, բավականին այրված էր, վերջույթները նույնիսկ իրա չկային, մոխրացած էին, սրացած ինչ որ հատված էր երևում։ Այդ վիճակում եմ նկատել ես։